Մարիանա Մուրադյանը ծննդավայր Գարգարը զբոսաշրջության լավագույն կենտրոններից մեկն է համարում։ Համոզված է, իր գյուղը հանրապետությունում առաջատարներից է։ Ինքն ու իր դասընկերներից շատերն էլ ուզում են ծրագրավորող դառնալ։ Նպատակը նորագույն տեխնոլոգիաների միջոցով ավելի ներկայանալի ու ճանաչելի լինելն է։ Համայնքին այնպես կզարգացնենք, որ ինքը ոչ թե ունենա ինչ-որ արդյունաբերական գյուղատնտեսական, այլ նաև տուրիստային առումով հետաքրքիր լուծումներ, քանի որ մենք այս ամեն ինչով արմթաբերի միջոցով պատմում ենք աշխարհին Գարգարի մասին եւ հուսով եմ, որ հյուրերը շատ կլինեն Գարգարում։ Հիմա մենք աշխարհին ներկայացնում ենք Գարգարի մասին, բայց քանի որ Գարգարը գտնվում է Հայաստանում, Հայաստանը իր հերթին նույնպես ունենա մեծ զարգացում։ Զարգացնենք Հայաստանը միասին։ Ծրագիրը նպատակ ունի համայնքների բնակիչներին ներկայացնել տեխնոլոգիական նոր հնարավորությունները, գործիքներն ու հուշել, թե ինչպես կարելի է կիրառել կյանքի բոլոր ոլորտներում։ Ու հենց այսպես արդեն 6 տարի շարունակ լույսի կրթաթոշակառուները համայնքային զարգացման նախագծեր են իրականացնում Լոռու մարզի Գարգար համայնքում։ Հիմնադամը նախաձեռնեց Թվանշային Հայաստան ծրագիրը, որն ուղղված է համայնքներում տեղեկատվական կրթության ու տնտեսության զարգացնելուն։ Այս նպատակով դպրոցականներին տրամադրվել են համակարգիչներ։ Ծրագրին միացրել է նաև քվանտվարժարան ու ծրագրավորման դասընթաց անցկացրել աշակերտների և ուսուցիչների համար։ Սմարտ մարզուղի բռնած մարզում նմանատիպ միջոցառումները կարևորվում են հատկապես մարզպետարանի հանձինս մարզի ղեկավարի կողմից։ Թվանշային Հայաստան ծրագրի մեկնարկն ազդարող միջոցառմանը ներկա են նաև Լոռու մարզպետարանի ներկայացուցիչները։ Լոռու մարզի համաչափ զարգացում ապահովելու նպատակով Սմարտ դասարաններ, կենտրոններ եւ լսարաններ բացվել եւ բացվում են, ինչպես մարզի գյուղական համայնքներում, այնպես էլ քաղաքային համայնքներում Լոռու մարզում համաչափ զարգացում ապահովելու նպատակով։ Եվ սա հնարավորություն կտա, որպեսզի կրթության համակարգում իրականացվի որակյալ կրթություն, և մենք ունենանք շուկայի պահանջներին համապատասխան կրթված սերունդ, որոնք և հետագայում ներդրում ունենալով կնպաստեն, որպեսզի մարզում զարգացումը ավելի առաջընթաց տեմպերով իրականացվի։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր աջակից կողմերին, տվյալ դեպքում լույս հիմնադրամին, ովքեր իրենց ներդրումն ունեցան Սմարտ մարզի հայտարարած Սմարտ դասասենյակների բացման և ԹՀՏ ոլորտի զարգացման ուղղությամբ։ Միջոցառման ավարտին էլ աշակերտները ներկայացրին իրենց կատարած աշխատանքներն ու ձեռք բերած գիտելիքներից խոսեցին։ Լույսներ խոստացավ չուշացող հանդիպում։ Մարզպետարանն էլ պատրաստակամություն, ցանկացած առողջ ծրագրի աջակցությանը։ Անետ Կարապետյան, Համլետ Պապայնյան, Մոլորակ, Գարգար։